Հծառևտրում ապրանքների գույքագրում փաստաթղթով հնարավոր է գրանցել ապրանքի հաշվառված և փաստացի մնացորդների շեղումները և ուղղել դրանք։ Պահեստ ենթահամակարգից բացենք ապրանքների գույքագրումը։ Ընտրենք պահեստը։ Ապրանքների խումբ ընտրելու դեպքում ցուցակում կընդգրկվեն միայն այդ խմբին պատկանող ապրանքների տվյալները։ Ընտրենք խումբը կաթնամթերք։ Սեղմենք լրացնել։ Ապրանքների ցուցակում լրացվում են տվյալ պահեստում առկա ապրանքները հաշվառված քանակներով։ Փաստացի քանակները կարելի է լրացնել սկաների օգնությամբ կամ ձեռքով նշել տվյալ ապրանքի փաստացի քանակը։ Շեղումսյան մեջ տեսնում ենք փաստացի և հաշվառված քանակների տարբերությունը։ Գրանցենք փաստաթուղթը։ Փաստաթղթի գրանցումը չի փոփոխում մնացորդը։ Փաստացի քանակները ձևավորելու համար անհրաժեշտ է գույքագրման հիման վրա ստեղծել պահեստի մուտքի և ելքի օրդերներ։ Պահեստի փաստաթղթերից գույքագրման վրայից ստեղծենք պահեստի մուտքի օրդեր։ Ցուցակում լրացվում են այն ապրանքները, որոնց փաստացի քանակը գերազանցում է հաշվառվածին։ Ստեղծենք նաև պահեստի ելք։